Բարև ձեզ։ Այսօրվա աշխարհի հայը մի մարդ է, որին բոլորս շատ լավ ճանաչում ենք։ Ճանաչում ենք, քանի որ միշտ տեսնում ենք նրան Շառլ Ազնավուրի կողքին։ Սակայն քչերը գիտեն, որ աշխարհահռչակ երաժշտական պրոդյուսեր Լևոն Սայանը Ազնավուրի գործերը վարելուց բացի նաև մասնակցություն է ունեցել այդպիսի գերաստղերի կայացմանը, ինչպիսիք են Պլաչիդո Դոմինգոն, Լայզա Մինելին և Ֆրենկ Սինատրան։ Լևոն Սայան, երաժշտական պրոդյուսեր, երգիչ, դերասան, ռեժիսոր, հասարակական գործիչ, դիվանագետ, Muzarm Production եւ Seven Stars System ընկերությունների նախագահ, Ազնավուրը Հայաստանին հիմնադրամի համահիմնադիր։ Պարոն Սայան, գիտեմ, որ ձեր ծնողները սեբաստացի էին, ինչով էին զբաղվում։ Հայրս մսավաճար էր, մեր սեբաստացին է գծեն 1922-ին առաջին հայերն է կի հասան Մարսիլիա, մայրս չէր աշխատել հորս էդ գոգներ։ Մայրս, մեզ մայրս, մորկուրս ամենա ակսորը ռաձեին, երդասարդ աղջիկ մեր ակսորին ադենին, հայրս չէր ակսորը ռաձեին, չու գաշխադեր, Թուրք պոլիսի կոմիսերը իմ համար սված, այս կոմիսերը շատ հայրս գսիր էր, բայց է հայրս, է հայրս ակսոր չերած։ Հայրս երեկ կույր ուներ, իրենք ամենա ամերիկա որ գեծ, է ինքը ուզեց ամերիկա էր տալ, անադենը հայերուն վիզան, Ամերիկա կոչած էր ալ, հայերը չէին գրնար։ Չէինք դու կարող է Ամերիկայում ծնվեիք, ձեր բախտը բերեց, որ այս երկրում ծնվեցիք։ Այո, բայց չեմ գրեր պաղծս ու պաղծս չէր, մե Ամերիկա կացած էր լայն է, ես Ամերիկա գրծնեիք։ Իսկ դուք ինչով սկսեցիք զբաղվել, երբ երեխա էիք, հայրիկի հետ էիք, օգնում էիք նրան։ Հայը հայերու մեջ, հայրը մսավաճարը մանջով վծավաճար լա, ինչ լա, աս կործը սորվեցավ, մե հետ չէի սիրերը սպաղված, ես ավելի, ես ծայմ ունեի, երդասար ադենես, գուզեի երկել, ավելի խելքս մի գս երկու վրա էր։ Ինչ տեսակի երաժշտություն էիք երգում, ժողովրդական, օպերային։ Մենք Մարսելիայի կողքը բնակեինք Էքս-ան-Պրովանս, հայրությունը գար, է ադեն-ադեն հանդեսներ գար, է ամեն հանդեսներ ու մեջ մայրս ընձի գստիվ էր, կի երտամ երկել, երկեի հայրդան երկել, անադենը դյանքս պովեցավ, ես զինվոր կացի ընդոշինի բարերազմին ադենն էր։ Ինքնական պատերազմի գնացիք։ Այո, ես ինչու համար, ես գուզեի լար պարատրուպը, պարաշուտիստ, պարատրուպը, կի ենդոշին բիլի երտայի ամենը մենց բատերազմը վրանսացիները գործուցին, դարի ուգես ունեի նելի, է անգե ադիգալը մնցավն է, ուզեցի երտալ ապրիլ Ամերիկա։ Ասկագամ ունեի, աշխարգան ճացված երկիչ էր, հայր երկիչ, լիրի Չուկազյան, Մետրոպոլիտան օպերա Նյու Յորք 25 տարի երկած անդեր, է մի կիսմես սի ամերիկա երտամն է ասիգանձի գրնա օգտել երկուր համար, ադանգով Նյու Յորկացի։ Սպասելիքները ձեր որքանով արդարացան։ Իմ ներս եմ ուզածս չեղավ, ուրիշ պանաղավ, գյանքը։ Էլի վատ չեղավ։ Նո, շատ լավ պաներ եղավ, մե իմ ներս եմ ուզածս կացած ադենս, գյանքս դարպեր դեսագով եղավ։ Ես Նյու Յորկասան է, հետ շանքլերեն չեի խոսել, երկու պար, երեք պար կիդեի, հելո, ես է նո, գզատ… Ամենա կարևորը։ Հետ շանքը, կարևորը, ադորետ շապ հեռու չէ գրնար երտար։ Է, անդեղ հասան է, ուրիշ մեկ կոցքի դեղ ենել, մսավաճար էր,
Մե ամդեր չի գնար մսավաջարալար ինչու շատ դժվար էր մեջը մտնել ալ ուրիշ կոչեի սորված ամդեր ամեն դեսա կոչերի Իրադարձություններով շատ հարուստ իր կյանքում Լևոն Սայանը հասրել է ինքնադերսևորվել ամենատարբեր ասպարեզներում։ Նա եղել է մսավաճար, բանվոր, տպագրիչ, հացթուղ, բարմեն, մենեջեր, կինոդերասան, ռեժիսոր, դիվանագետ։ Ժամանակի նույնիսկ ընտրվել է Նյու Յորքի Վարշավիրական Բարձր Արվեստների Ընկերակցության նախագահ։ Սակայն ինքն իրեն Սայանը իհարկե գտավ հենց երաժշտության մեջ։ Իր առաջին ձայնասկավառակը նա ձայնագրեց ֆրանսիացի հայտնի օպերային երգչուհի սոպրանո Ռենե Դորիայի հետ։ Տաղանդավոր տենորը կարող էր հաջող կարիերա անել օպերային մեծ բեմում, եթե չխանգարեր ցածր հասակը։ Սակայն այժմ էլ Սայանի գործընկերներից շատերը հիշում են Ռիգոլետոյի, Ֆաուստի, Կարմենի արիաների նրա փայլուն կատարումները։ Երաժշտական անթերի ճաշակը օգնել է Լևոն Սայանի պրոդյուսերական փայլուն կարիերային։ Արոն Սայան, Ամերիկայում ձեր երազանքը կամաց-կամաց սկսեց կատարվել, դուք սկսեցիք երգել։ Այո, սկսեցա երգել, մի նորսեմ պրոֆեսիոնել չեր, 63-ին կույրս եկավ Նյու Յորք իր ամուսինին հետ, ընձի դեսնելու համար, կույրս ամենադեն ընձի գսեր, Oh, men ankam ki televizyon gëti denk, aznavur gëdesnenk, kezi gë hishenk, nëqu jam e mërë kësër ndi, aznavur ingëll më njës. E jes aznavur, heq që i desadze i televizyonov, me nërësem peni më vëra që i desadze, ka një ma misjek, aznavur ku kar New York, ka ci, do mësak më këneci, ինքը գերկեր բրոդուի վրա, տատոն անուներ դի ամբասադոր։ Անդագով կացի, իրեն առաջին անգամ ներքի դեսա, համերք եմ վերջը, սի երտամ պարև դամաս մարդուն, ես եմ ինչեմ, հասա տուրը պացին, կիցանքի ասխեգանի չեմ կիրեն չավ, կացի, իրենը սի ով էի, ինչ կնեի, ու դեղ են կուկայի, մի վերջին անգամ նեք կի իրարույր դջացանք։ Ճակատագրական հանդիպում էր։ Այո, այո։ Լևոն Սայանի հաջողության պատմությունը հնարավոր չէ պատկերացնել առանց Շառլ Ազնավուրի։ Նա միշտ եղել է մեծ վարպետի ստվերում, սակայն եթե չլիներ Սայանը, միգուցե Ազնավուրն էլ չդառնար հենց այդպիսին, ինչպիսին մենք իրեն ճանաչում և սիրում ենք։ Իր պրոդյուսերի հետ համագործակցության տարիների ընթացքում Շառլը գրել է գրեթե 1000 երգ, նկարահանվել է մոտ 60 ֆիլմերում, վաճառել է ավելի քան 100 միլիոն ձայնասկավառակ։ 1998 թվականին Time ամերիկյան ամսագրի և CNN հեռուստաալիքի համատեղ հարցման արդյունքով Ազնավուրը ճանաչվեց 20-րդ դարի լավագույն էստրադային կատարող։ Նա հանդես է եկել դուետով այդպիսի առասպելների հետ, ինչպիսիք են Էդիթ Պիաֆը, Ֆրենկ Սինատրան, Լայզա Մինելին, Լուչանո Պավարոտին, Պլասիդո Դոմինգոն, Միրեյ Մացիեն, Պատրիսիա Կասը, Սելին Ձիոնը, Էլեն Սեգարան։ Նրա գրած երգերը կատարել են Ռեյ Չարլզը, Բոբ Դիլանը, Հուլիո Էգլեսիասը։ Դուք կգերեք աշխարհը, քանի որ կարողանում եք հուզել, ասել է նրա մասին նախագահ Շառլ դե Գոլը։ Ազնավուրը ունի դրամատիկական խոշորագույն տաղանդ, արվեստի իր ձևում նա ամենամեծն է, գրել է Մորիս Շևալիեն։ Լինելով իսկական ֆրանսիացի, Ազնավուրին հաջողվում էր մնալ նաև իսկական հայ։ Հայկական թեմայով երգերը նրա երգացանկում շատ չեն։ Ցեղասպանության 60-ամյակի կապակցությամբ գրել է «Նրանք ընկան» կոչվող հայտնի ստեղծագործությունը։ Նույն թեմային են նվիրված նաև «Անուշ Հայաստան», «Ինքնակենսագրական» և «Ջան» երգերը։ Այն, ինչ արել է Ազնավուրը Հայաստանի համար Սպիտակյան երկրաշարժից հետո, դժվար է գնահատել։ Նրա արձանն են տեղադրել Գյումրիում, նրա անունով հրապարակ են անվանակոչել Երևանում։
pare comédien, pare musicien, pare magicien, qui arrive bien, pare comédien, pare musicien, pare magicien, qui arrive si vous voulez. Պարոն Սայան, իսկ ինչպես ձևավորվեց համագործակցությունը, նա ձեզ առաջարկեց, թե ինչից սկսեցիք։ Մեր նորս եմ կոնտակտը լավ էր, ինքը անադենը իրեն էդ ռեժիսոր մուներ, սենի ռեժիսոր, հեջ անգլերեն չեր խոսեր, սենե ֆրանսերեն գոխոսեր, ես իրենսի, ես կնամ ոգտավորը լար, Ku kam tsered gotar manem regisseur inch kuzel sel luserunamar audio inamar adangov skseta eorm anziera tsayn rav savkides bi kam new york astvaganin tuk gnakar otagar anzi spasel vetets tseziet khosim ekatsi anzi savas Marta ki medes kashade al chia shade mel meg begunim irender meg savguze ke anzie da shade yes si tsere diske na maner sav imet gne luiser audio sound si me yes he chade gachem raz sav yes si gsorvetsne kozes ketsi Մարմանդիս կորձը, էրդանգով իրեն սկսեցա, մարդիկներու հետ գոլային չեին կուզեր կի հասկնան, հայերեն իրարու հետ գոխոսեին կի մեկը չի հասկնան մեկ։ Շատ օգտակար է։ Այո, մե իրավե կի ինքը ադիգար չի սիրեր ժորնալիստները իրեն գսեն, ա, Լևոնին հետ սկսեցա աշխարհի ինչու ինքը հայ էր։ Ինքը գսե ոչ, ինչու Լևոնին առաջ, հազարներով հայ ջացա, իրենց էլ չասխարդեցա, բաճարը ադիգաչեր։ Ես գուզեի երկել, 74 թվականին, սի ալ բիդի ծերետ բիդի չասխարդիմ, գուզեմ պորսել, ինչ գուզեի պորսել երկին, իմ երկիս համար։ Ասիկա մինչով 81-ին վերատարսա աշխարհել իրեն էլ։ Երբ Շարլ Ազնավուրի համերգների հարցերով սկսեց զբաղվել լոնդոնյան գործակալությունը, Լևոն Սայանը կարողացավ ժամանակ գտնել ոչ միայն երգչի սեփական կարիերան շարունակելու, այլ նաև ուրիշ երաժիշտների պրոդյուսավորման գործով զբաղվելու համար։ 1972 թվականին նա կազմակերպում է Մեծն Մարիո դել Մոնակայի մենահամերգը։ Նրանց համագործակցությունը ունեցավ շարունակություն։ Երբ 79-ին վարպետը լքեց մեծ բեմը, Սայանը ստանձնեց այդ ժամանակ դեռևս երիտասարդ և քչերին ծանոթ Պլասիդո Դոմինգոյի իմպրեսարիոյի դերը։ Լևոն Սայանին ոչ միայն գործնական, այլ նաև բարեկամական հարաբերություններ էին միավորում ամերիկյան գերաստղեր Ֆրենկ Սինատրայի և Լայզա Մինելլիի հետ, որոնց նա օգնում էր համերգներ կազմակերպել և ձայնասկավառակներ թողարկել։ Նա նաև եղել է մեծանուն երգիչներ Ռոբերտո Ալանյայի և Անջելա Գյորգուի պրոդյուսերը, սակայն Սայանի պրոդյուսերական տաղանդը լիարժեք բացահայտվեց իհարկե Ազնավուրի հետ ձևավորված հրաշալի տանդեմում, այն այժմ էլ ամուր է։ Ես շատ մենձ օպերայի երկիչով սպարված եմ, ես ամեն է մենձ տենոր արդադենը Մարիո դել Մոնակո, կի աշխարի ամեն մենձանունն էր, ես վերջի հինգ դարի իրեն կարիերին, ես մանաջերված եմ։ Իսկ ինչպես իր հետ ձևավորվեցին հարաբերությունները, ոնց ծանոթացաք, ոնց ինքը ձեզ վստահեց էր, իսկ պատասխանը։ Ես ծանոթացա իրենսի դասդարի և Ֆրանսա չեք եկած, ես կուզեմ ձեզի Ֆրանսա վերադարձնել կոնսերով, ադանգով բադայեցավ, Ֆրանսա եկավ, ասի ես կուզեմ ձեր
et de Sparville, c'est la carrière à Dangob. Il est Hignari, Ketsignari, Agnesat, New York, Jatsa, Placido Domingo. Il y a un Liza Minnelli, Frank Sinatra. Minnelli, manager. Sinatra, manager. Et Sammy Delisin, manager. Donc, Liza N. Amar, Jatsa, as manager, qui y met chaque parégamitunov erreur, sav mec França, Yerubai match, Megochuni qui a menaden Gashavin Irened, sav Uzesne yes, Kuet Gashavin, Sinatraïn et Laizaïn et Samiin Amar, Adango erreur. Im partes qui nam amenaden. Nous sommes personnel contact. Par exemple, tu nous verras. Où est-ce que ça va faire? Charles Aznaura, il faut chanter, tu ne nous verras pour les chaînes hiérarchiques de la Cachaton. Yes, Amenaden, Aznaurinet, Amen Hamerki Mech, Gaï, et ma, yes, Asdari, Karasunoyote Darie, qui Aznaurinet de Gachadim. Car si nous y autres dari match, hinkamer chigai. Amen. Ulisha mechner gai. Chemeser ki gosirer ki ulisha yerki chiet sparvim. Inchu yerki chner amena mievnunnen. Andorsem antren gosen amena eskudeti guzen ki. Batsariki davon. Va. Bek gairen se de las. Ulishim terasani de las chensider. Parnosayam, Francia kan terteritz mekum grumein vor Charles Aznavour ir hajogutyan kesov partakan e Levon Sayanin. Zer kartik a ait masin? Yerkichner terasaner amen parn lav la iren samar gmedazen ki amen iren kradzen. Pam lav chulane amenaden menk sahalor azen chem jashnar mek mega ki gose yes as asan gosa achorutunu nenal inchu hedes mega gar amemar iren ndorsen korzegne cheskernar penin vera lal et amen urispanel contrôlernel yesa dangog me dazen yes chem gnar ser aznavure inchu yes lav kozaz ink gnar ser me yes chem gnar ser parosayam minchev 88 tvakana zer kapa hayastani het inchpisiner minchev 88 gapchuneng inchu gapchuneng yes bon Hayastan chez Katsad ov Hayastan gestar Hayastan Russia in dager menkander al andanik chunei andanikus amen andanikus sebastia do sebastia chegonar estar in shut Turkia yer Hayastan estal inch gni Hayastan mega chei jashna anadena ayo yerga shas ore yes otanavi mechei mesor shavin era tsaynri selube mega pamonenk e sa ayo ayo mega pamonenk yes hava hamerk gnem no no si hamerk helikche mega urish desagov oknenk bidi Association Monek 1989 թվականի Գառնանը Շարլ Ազնավուրը իր ընկերների հետ կազմակերպեց աննախադեպ մի բարեգործական ակցիա։ Նա հրավիրեց Ֆրանսիայի ամենահայտնի աստղերին, որոնք միասին Հայաստանին նվիրված երգ կատարեցին, օգնելով երկրաշարժի ստուժածների համար հանգանակությանը։ Պուխտուղա Աղմենի կամ Քեզ համար Հայաստան երգը Շարլ Ազնավուրը գրել է իր քրոջ ամուսնու հայտնի կոմպոզիտոր Ժորժ Կարվարենցի հետ։ Տեսահոլովակ նկարահանելու նախաձեռնողը Լևոն Սայանն էր, ռեժիսորն էր մեծանուն կինովարպետ Անրի Վերնոյը, Աշոտ Մալաքյանը։
Երկի ձայնագրմանը մասնակցեցին 90 երկիչներ, դերասաններ եւ հեռուստահաղորդավարներ։ Հայաստանին օգնության ձեռք մեկնելու պատրաստակամություն հայտնած աստղերի թվում էին Միրեյ Մացիեն, Մարինա Վլադին, Վանեսա Պարադին, Պատրիսիա Կասա, Պիեր Ռիշարը, Ռոբերտ Օսեյնա, Ջոնի Հոլիդեյը, Միշել Դրուքերը, Ժան Վեբերը, Ժիլբեր Բեկոն։ Տեսահոլովակի նկարահանմանը մասնակցել են նաև հայկական ծագում ունեցող ֆրանսիացիներ՝ Կատյա Ազնավուրը, Ռոզի Արմենը, Շուշաննան, Սերժ Ավետիքյանը։ Պուխտուղա Աղմենի երգը 10 շաբաթ շարունակ առաջին հորիզոնականն է զբաղեցրել թոփ 50 ֆրանսիական չարտում և գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում։ Tremma Emi Label Studio-ն վաճառել է երգի ձայնագրմամբ ավելի քան 1 միլիոն ձայնասկավառակ։ Ամբողջ հասույթը օգտագործվել է Aznavour Paul Armeni e Aster amen mach de perer dom saknerov letsun avardik shabik udelik asamen buroner cheir gnar nesmener adangov oskesetsank e uragi uzetsin ke hayastan estar in chu asank pedurvar yerguk yerek adam pam asank yerevan մեր աշկերով ինչ դեսանք շատ դժվար էր, ավելի հայ զգացանք մեր մեջ։ Ցավոք վատ առիթով ծանոթացաք հայրենիքի հետ, սակայն այնուհետ շարունակեցիք ներկայացնել Հայաստանը արդեն Եվրոպայում, աշխարհում։ Գիտեմ դուք դիվանագիտական կոչում ունեք։ Մեր բախտը էր, որ ամենամեծ հայանուն ունենք, Ազնավուր, որ շատ տուրպացավ մեզի համար Ազնավուրի անունը, շատ մեծ բան էր։ Հիմա Հայկական կառավարությունը իրեն ամբասադորի նորս եմ ֆիրկը դվազել, ինչու ինքը մենց պոլիտիկոլ մարդ է, ադիկա մեն սակիտ է, նորս եմ դի իմեջ, Ազնավուրը շատ տուրգը բանա։ Եվ այժմ դուք Ազնավուրի տեղակալն եք, հա։ Այո։ 2009-ի մայիսին Լևոն Սայանը նշանակվել է Շվեյցարիայում Հայաստանի դեսպանության մշակութային հարցերով կցորդ։ Նա նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ում Հայաստանի ներկայացչության ղեկավարի տեղակալն է։ Ազնավուրը Հայաստանի համար հիմնադրամը ղեկավարող հայտնի պրոդյուսերն ու հասարակական գործիչը արժանացել է Ֆրանսիայի եւ Հայաստանի բարձր պարգևների։ 1997 թվականին նրան պատվո լեգիոնի շքանշան է շնորհել նախագահ Ժակ Շիրակը, որի հետ ընկերական հարաբերությունները Սայանը պահպանում է մինչ օրս։ 2003-ի մայիսին նա պարգևատրվել է Մովսես Խորենացի մեդալով, 2009-ին արժանացավ պատվո շքանշանի։ 2008 թվականի նոյեմբերի 26-ին նախագահ Սարգսյանը ստորագրեց հրամանագիր Լևոն Սայանին Հայաստանի քաղաքացիություն շնորհելու մասին։ Պարոն Սայան, դուք բազմաթիվ կոչումներ եւ պարգևներ ունեք, եւ այդ շարքում կա մի կոչում, որը կոչվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ձեզ շնորհվել է այդ բացառիկ կոչումը, եւ թույլ տվեք համակարգախացուց ձեռքը շեղմեմ եւ շնորհակալություն հայտնեմ։ Ես շնորհակալ եմ։